Ստեփանակերտի խանութներում հերթերը չեն պակասում։ Պարզապես հունվարի 20-ից 5-անուն ապրանք գնելու համար հերթում կանգնելու հետ պարտադիր է նաև կտրոն ունենալը։ Քաղաքացիները ներկայանում են կտրոններով, ստանում իրենց հասանելի ապրանքն ու դրամարկղում կատարում վճարումը։ Խանութը ստացել է, մենք ստացել ենք գրեշկա, վերմիշելի, մակարոն, տալոններով բաց ենք թողում։ Քաղաքացին տալոնով ներկայանում է մեր աշխատողին, մենք էլ ուժը ասում ենք 1 կիլո, կիլո կես, կես կիլո տալիս ենք ու մի իշքանա։ Կրկնակի օգտագործումը բացառելու համար ապրանքը գնաց քաղաքացին, կտրոնը վաճառակետում հանձնում է։ Ձետնու պեսոկ չենք ստացել, երևի առաջկայում կստանանք, մնացածը սաղ նորմալ է դեռ։ Ստացալ ենք պրինց, մակարոն, վերմիշել, գրեչկա մենակ ու ներկայացնում են տալոները, մարդիկ հերթամտնում են, ներկայացնում, ինչ վեր օնինք տա տրամադրումը, կասում հանձնում են, ապրանքի օնում կինը։ Ստեղծված պայմաններում կտրոնային համակարգի անցումը դրական են գնահատում քաղաքացիները։ Համակարգը հնարավորություն է տալիս գոնե եղածը հավասարաչափ բաշխել։ Առաջարկում են ընդլայնել կտրոնով վաճառվող ապրանքատեսակների ցանկը։ Դու մեր կարտոշկան ու կվերցնի, ուրիշ ոչ մի բան ու կարտոշկան։ Մնացածը ոչ չեր դալի։ Գնում են կանգնում վերցնում։ Ինչ ասեմ։ Ով կարողանում է վերցնի, ով էլ չկարողանում չվերցնի։ Դժվար է, լի մս համար շատ է դժվար։ Այս ժողովուրդ այս պայմաններում ապրելը շատ դժվար է։ Ես ճիշտ եմ գնահատում, քանի որ ժողովուրդը բոլորն օգտվում, այդքան իմ պես։ Իսկ նենց բոլորը չեն կարողացել օգտվել։ Գրեչկայում երկալը, պրինձում երկալը, մակարոն, էտալի, բերմիշի։ Որջերը դա շատ չի, նորմալ է, լավ է։ Շնորհակալություն, լավ է, որ դա ելկա, յուլային կետում։ Բրինձը, մակարոնեղենը, հնդկաձավարը և շաքարավազը պետական պահուսներից մայրաքաղաքում և հանրապետության շրջաներում գործող խանութներ սկսել են առաքել այսօր։ Նախատեսվում է կտրոնով վաճառվող բոլոր ապրանքատեսակների առաքումն ավարտել մինչև հունվարի 22-ը ներառյալ։ Դրանք կստանան բոլոր գործող խանութները։ Առաքումը իրականացվում է Արցախի հանրապետության ամբողջ տարածքում գործող շուրջ 600 վաճառակետերում։ Համայնքներում ապրանքները առաքվելու են ըստ բնակչության բնակվող թվաքանակի, իսկ Ստեփանակերտում և շրջկենտրոններում ըստ վաճառակետերի վաճառքի ծավալի։ Հիմնադրամի փոխտնօրենի խոսքով կտրոնով տրամադրվող ապրանքատեսակների քանակը շնչին տրամադրված կտրոններով ձեռք բերելու դեպքում կբավականացնի բոլորին։ Կուտակումներից խուսափելու ստեղծված իրավիճակում վարելիքի խնդիրը հաշվի առնելով հորդորում են, որ համայնքների բնակիչները գնումները կատարեն իրենց համայնքներում գործող խանութներից։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հակոբյան, Օրլրատվական։